Սա մի ձեռագիր է, որ մեզ համար խորտ չի։ Մենք տեսել ենք անցած դարասկզբին, մենք տեսել ենք Արցախյան պայքարի ժամանակ, մենք տեսել ենք բոլոր հայկական վայրերում, որտեղ թուրքը ոտ է դրել, իրեն ձեռագիրը տեսել ենք։ Պետք է ամբողջ աշխարհը արթնանա այսօր, որպեսզի գնահատական տան ահաբեկիչների արարքներին և օր առաջ կանգնեցնեն այս ամենը։ Պետք է ժողովուրդը ճանաչի մեր անկախությունը, պետությունները ճանաչեն։ Մենակ կոչերով, մենակ օրդորներով հարց չի լուծում, պատերազմ չի դադարեցվում։ Պետք է հստակ աշխատեն, գործ անեն, պետք է ամեն ինչ իրանունով կոչեն, որպեսզի Արցախում խաղաղություն տիրի։